Նախորդին երեկոյան խոշոր ավտովթարը տեղի ունեցել Երևանում։ Արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության հաղորդմամբ ժամը 21:31-ին ահազանգ է ստացվել, որ Երևանի Շիրակի և Արտաշիսյան փողոցների խաչմերուկում տեղի է ունեցել ավտովթար։ Պարզվել է, որ բախվել են Opel և Mercedes Magnis ավտոմեքենաները, ինչի հետևանքով Mercedes-ը բռնկվել է, կան վիրավորներ։ Մինչ փրկարարների կանչի վայր հասնելը 20-ամյա և 44-ամյա քաղաքացիները հոսպիտալացվել են։ Նրանց վիճակը գնահատվում է միջին ծանրության։ Հրդեհը մեկուսացվել է ժամը 21:37-ին, մարվել 21:44-ին։ Մասամբ այրվել է Mercedes-ի շարժիչի հատվածը։